Այսօր այդ թույնը քո գրպանում հայտնվեց, վաղը կօգտագործես։ Դու այդ աղջկա հետ ոչ մի կապ չունես։ Դու չունես այդ իրավունքը։ Ստիկին Լևոնյանն է կանչել, ինձ բան չասեց։ Ինչի՞ ինչ ասում։ Չգիտեմ, մենակ հարցակննել։ Այսինքն ճիշտ հասկացա, որ ես պահով ձեր գործի տեղը ոչ մի բան չես ասելու։ Այո, դու ճիշտ հասկացա։ Կարծեմ քո աշխատանքը վաղուց ավարտվել է, որտեղ էիր։ Դու վերջը նենց ես անելու, ես էլ տուն չգամ։ Ինձից ու մամայից էդ վածի դու ոչ ոքի չես զանգում։ Այսինքն գնելը քանի է թերապոսունը։ Հա՞։ Եթե այդ գործը չես արել, ուրեմն ընդհանրապես գործ չես ստանալու։ Կարո իմ արտան, էլի մարդուն ենք սպասելու։ Էն էլ ինքը, արի, արի, աղբեր։ Արման